Ջրի վրա աշխատել։ Ոչ դժվար չէ, ուղղակի պետք է ճիշտ իմանալ ճանապարհները եւ չմոլորվել։ Ես այստեղ արդեն 30 տարուց ավելի է տաքսի եմ վարում ջրի վրա։ Այնպես որ դժվար որևէ բան չկա, ուղղակի տարիքի պատճառով շուտ հոգնում եմ։ Որևէ այլ դժվարություն չկա։ Իսկ Հայաստանի զբոսաշրջիկների երբևիցե հանդիպել եք այստեղ։ Ոչ, ցավոք չեմ հանդիպել։ Ոչ։ Դերևս մեր հայրենակիցները այստեղ հաճախ չեն լինում։ Ամեն բան։ Չնայած այն հանգամանքի, որ շուկան գտնվում է ջրի վրա, այստեղ կարելի է գտնել թե հուշանվերներ, թե հագուստ, թե սպասք, թե սնունդ, որն էլ ի դեպ պատրաստվում է հենց ձեր առջև։ Գնումներ կատարելիս չմոռանաք սակարկել։ Գները այստեղ տուրիստական են, այնպես որ որևէ բան գնելուց սակարկեք 2-3 նույնիսկ 4 կամ 5 անգամ։ Դա այստեղ նորմալ է։ Ա, չմոռանամ կենթանների մասին, որոնք եւս ինչպես տեսնում եք այստեղ շատ-շատ են։ Դե իսկ այս մասում տեսնում եմ տեսականին շատ-շատ մեծ այ ուտելիքներ, մրգեր, նույնիսկ կենթանիներ, օծեր, այո։ Այո, մենք հիմա գտնվում ենք շուկայի հենց կենտրոնում։ Այստեղ շատ-շատ են գնորդները եւ բնականաբար վաճառողները։ Ինքդ տեսնում ես, վաճառվում է ամեն բան։ Ամեն կողմում նավակների վրա մարդիկ առաջարկում են այն ամեն ինչ վաճառում են։ Շատ դեպքերում մարդիկ գնում են նույնիսկ այն ինչ իրենց այդքան էլ անհրաժեշտ չէ։ Գնում են ուղղակի հաճույքի համար։ Օրինակ հետաքրքիր է ինչ արժե այստեղ բանանը։ Հիմա ճշտենք, տեսնենք թանկը թե ոչ։ Sorry miss, how much banana? Banana how much? Այստեղ Թայլանդում տեղի բնակիչները հատուկ պատրաստած վայրում ծովի ջրից ստանում են աղ։ Ինչպես կբացահայտենք միասին։ Աղը հնագույն համեմունքներից մեկն է սննդի պատրաստման համար։ Հին ժամանակներում աղի արտադրությունը բավականին դժվար եւ ժամանակատար էր, իսկ աղի արժեքը հավասար էր ոսկու արժեքին։ Այստեղ Թայլանդում աղ արտադրվում է ծովի ջրերից։ Աղի ферմաներում կան հատուկ պատրաստված դաշտեր, որոնք լցված են ծովի ջրերով։ Ջուրը լցնելուց հետո թողնում են, որպեսզի այն գոլորշեանա, չէ՞ որ այստեղ գրեթե ողջ տարի բավականին շոգ է։ Իսկ մի քանի շաբաթ հետո դուք կարող եք հավաքել արդեն աղը։ Ամբողջ աշխատանքը կատարվում է ձեռքով։ Չորացած դաշտերից աղը այս բեռնասայլակների միջոցով տեղափոխում են հենց այն վայրը, որտեղից էլ այն վաճառում կամ տեղափոխում են հատուկ վայրեր։ Այս մարդիկ ողջ օր աշխատում են։ Սա դաժանագին աշխատանք է, չէ՞ որ շոքը անտանելի է։ Մի կողմից գծով տեղափոխում են աղով լեցուն այս բեռնասայլակները, իսկ մյուս կողմում նորից գծով տեղափոխում արդեն դրանք դատարկ վիճակում։ Հիմա փորձեմ խանգարել այս աշխատողներից որևէ մեկին եւ զրուցեմ նրա հետ։ Hello. Ողջույն։ How are you? Շատ լավ։ Ես Վարդանն եմ Հայաստանից։ Ինչպես է ձեր անունը? What is your name? Name. My name is Vipavadi. New Pavadi? Vipavadi. Vipavadi. Ուզում եմ հասկանալ ամեն ինչ, ինչպես է ի վերջո, ինչպես է աղը ստանում, կասեք ի սկզբանե, ինչպես է ծովի ջուրը բերվում այստեղ։ Ծովի ջուրն այստեղ բերվում է հատուկ մեծ մեքենաներով, օրվա ընթացքում մի քանի անգամ, այն էլ մի քանի տոննա։ Այն լցվում է հատուկ պատրաստված դաշտերում։ Այդ ջրերը օրեր շարունակ մնում են արևին, ինչի հետևանքով էլ այն գոլորշիանում է, իսկ աղը մնում է, եւ հենց այդ աղն էլ մենք հավաքում ենք։ Այստեղ բոլորը զբաղված են այդ աշխատանքով։ Աղի պահանջը շատ մեծ է, բնականաբար աշխատանքն էլ շատ է։ Դաշտերը նույնպես։ Այս տարածքում կան ավելի քան 30 նման դաշտեր, որտեղ եւ լցված է ծովի աղի ջուրը։ Կասեք, իսկ քանի օր է հարկավոր, որպեսզի ջուրը գոլորշիանա եւ ի վերջո պատրաստ լինի աղը։ Հիմնականում մեկ շաբաթը բավական է լինում, եթե իհարկե եղանակը լավն է ու արևոտ։ Ի դեպ այստեղ Բանգկոկում հիմնականում նման եղանակ է, բայց լինում են նաև անձրևներ, եւ այդ դեպքում ջրի գոլորշիացման պրոցեսը կարող է երկարել մինչև 2 շաբաթ։ Օրինակ այս դաշտի ջուրը գոլորշիացել է 6 օրում, քանի որ վերջին օրերին այստեղ բավականին շոգ էր։ Ահա։ Իսկ դուք ամեն օր եք այստեղ աշխատում։ Ամեն օր եք աշխատում։ Թե ես, թե մյուսները այստեղ ենք յուրաքանչյուր օր։ Մենք աշխատում ենք պայմանագրով, հանգստանում ենք 2 շաբաթվա ընթացքում միայն 1 անգամ, մնացած օրերին աշխատում ենք, գործը շատ-շատ է։
Մի հարց է ինձ հետաքրքիր, ինչպես հերոստատիտողին այնպես էլ ինձ։ Կասեք, ոտքերը չի մռմռում ամբողջ օր այս աղի ջրերի մեջ։ Ես կրում եմ հատուկ շատ հաստ մի քանի գուլպաներ, առանց դրանց հնարավոր չէ։ Կարող ես արդյոք պատկերացնել, թե ինչ կլիներ ոտքերիս հետ, եթե ոտաբոբիկ աշխատեի այստեղ։ Իհարկե, այդպես անհնար կլիներ։ Շատերը նույնիսկ երկարաճիտ կոշիկներով են աշխատում, որպեսզի մաշկը չվնասեն այսչափ աղի պատճառով։ Իսկ ասեք, այս աղը այստեղից ուղարկում եք վերամշակման, թե հենց այս տեսքով էլ վաճառում եք։ Այս աղը վաճառվում է նաև այն կողմում։ Բնականաբար այս աղը մշակվում է, հետո նոր վաճառվում։ Իդեպ ծովի աղը մեզ մոտ Թայլանդում օգտագործում են նաև ազգային բժշկության մեջ։ Լավ, իսկ ասեք, ինչքան գումար եք դուք աշխատում այս աղի աշխատանքի դիմաց։ Յուրաքանչյուր ամիս ստանում եմ մոտ $100. Աշխատում եմ ամսվա մեջ հանգստանալով 2 կամ 3 օր, բայց ինչպես նշեցի, մենք Բանկոկից չենք, այլ այստեղից բավականին հեռու գտնվող գյուղերից։ Ուստի պայմանագրի համաձայն այս դաշտերի սեփականատերերը հոգում են նաև մեր ապրոստն ու սնունդը։ Իսկ աշխատանքի համար յուրաքանչյուր ամիս $100. Իսկ ես ներս գալուց տեսա, որ այնտեղ էին տները, կարծես դուք եւս բնակվում եք հենց այստեղ, այս վայրում, որպեսզի վաղ առավոտից սկսեք աշխատել։ Այո, հենց այդ տների մասին էի քիչ առաջ խոսում։ Այդտեղ էլ բնակվում ենք։ Դուրս գալու ճանապարհին կարող ես տեսնել պայմանները, իսկ դրանք գրեթե չկան։ Ուղղակի 4 պատ ու վերջ։ Բայց դե ինչ արած, ստիպված ենք այստեղ աշխատել։ Մեր գյուղերում որևէ աշխատանք գտնելը անհնարին է, այնպես որ այս աշխատանքը հրաշալի առիթ է գումար վաստակել ու հավաքել այն։ Մի քանի ամիս աշխատելուց հետո վերադառնում ենք մեր բնակավայրերը, տեսնելու մեր հարազատներին ու բարեկամներին, իսկ հետո նորից վերադառնում։ Լավ է ստացվում է քեզ մոտ։ Հիմա հարկավոր է այս սայլակը տեղադրել հատուկ պատրաստված փայտե ճանապարհի վրա։ Գնացինք։ Այո, գնանք։ Together։ Այո, միայն թե զգուշ չթափես այն։ Լավ։ Չնայած որ մի մասը թափվեց, բայց քեզ պետք է այսքանը հասցնել այն կողմ։ Քիչ է մնացել, մի քանի րոպեից կհասնես տեղ։ Ինչ խոսք, դժվար է։ Դե բնականաբար այդպես էլ պետք է լինի։ Ոչինչ, սա առաջին անգամ է, հաջորդ անգամ կստացվի։ Դե սա վերջին դժվար փուլն է։ Այսնեղ փայտի վրայով բարձացրու աղը եւ դատարկիր այն կողմում։ Շատ լավ է, ապրես։ Գուդ։ Բաուրը ծափարությունները, ծափարությունները։ Աշխատանքի ժամանակ այս մարդիկ կրում են գլխարկներ կամ փակում դեմքը տարբեր կտորներով, պաշտպանվելու համար արևից եւ աղե փոշուց։ Կհամաձայնեք, սա շատ բարդ աշխատանք է, որն էլ ինչպես ժամանակը, որպեսզի բոլորը մեզ նախանձեն, որովհետև աշխատելուց հետո մենք միասին վայելելու ենք Rio Grande-ի նոր 3-1-ում լուսվող սուրճի տեսականին. Strong, light եւ classic։ Նույնիսկ այս աղի պայմաններում կյանքը դառնում է հել ավելի ուրախ։ Rio Grande, լավագույն հայկական սուրճը։ Rio Grande, այս սուրճը շատ բան գիտի ձեր մասին։ Good։ Դե, իսկ այս վայրում էլ արդեն աշխատողները ապրում են, տեսնում եք, հիմնականում դռները փակ են, որովհետև այս պայմ բոլորը աշխատում են։ Կթողնեն ներս, թե ոչ։ Ես գիտեմ, որ դուք այնտեղ եք աշխատում, ուղղակի ցանկություն առաջացավ տեսնելու ինչ պայմաններում եք դուք ապրում։ Can we come 1 minute? Ահա։ Thank you։ Hey, ինչ ես տներում էլ նրանք ապրում են, որտեղ ոչինչ չկա, բացի փոքր գազոջախից։ Ասեք, դժվար չէ այստեղ ապրել եւ ողջ օր աշխատել եւ ապրել նման պայմաններում։ Այո, հենց այստեղ ենք ապրում։ Այսօր իմ հանգստյան օրն է։ Դրա համար էլ այս պահին տանն եմ ու հանգիստս եմ վայելում։ Լավ, չխանգարեմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Սա էլ նրանց տները, իսկ եթե ես չեմ սխալվում, արդեն փողոցի վրա վաճառում են։ Աղը որտեղից էլ ցանկացողները կարող են գնել։ Ամեն բան հետաքրքիր էր, իսկ ես շտապում եմ առաջ, տեսնելու Բանկոկի հաջորդ հետաքրքիր եւ գեղեցիկ վայրերից մեկը։ Դե, իսկ այստեղ էլ արդեն ինչպես նշեցի քիչ առաջ, աղը վաճառվում է։ Այս ցի հետաքրքիր վայրեր կան այստեղ Թայլանդում, իսկ այս պահին շտապում եմ Բանկոկից մի քանի կիլոմետր հեռանալ, որովհետեւ ինձ սպասում է այստեղի ամենահետաքրքիր եւ տեսարժան վայրերից մեկը, որտեղ
Շատ են լինում նաև բոլոր այցելը չեմ կարող, քանի որ ընդամենը մի քանի օր եմ գտնվում այստեղ Թայլանդում, բայց այս պահին կայցելեմ դրանցից ամենահետաքրքիրը եւ կտեսնեմ պարկած Բուդայի արձանը։ Վատ Փխո տաճարը Բանգկոկում գտնվող ամենահայտնի բուդդիստական տաճարներից մեկն է։ Հայտնի է այն նրանով, որ հենց այստեղ է ծնվել թայլանդական մերսման արվեստը։ Կառուցվել է այս տաճարը 12-րդ դարում։ 1782 թվականին հենց այստեղ է գեներալ Չակրին հրճակել իրեն Ռամ առաջին թագավոր եւ հիմնադրել Թայլանդի նոր գերդաստանի տիրակալների դինաստիան։ Նա հրաման է տալիս ընդլայնել այս տարածքում գտնվող հինավուրց վանքը եւ կանգնեցնել 41 մետր բարձրության հավանգը, ծածկված կանաչ գույնի խճանկարով։ Իսկ խճանկարում Բուդայի պատկերն էր։ Եվ ահա, ավելի մոտ ծանոթանալու համար տաճարին ես նորից հանդիպում եմ իմ ընկերներին, որոնք էլ ինձ կոգնեն այդ հարցում։ Իդեպ տաճարի տարածք մտնելու համար հարկավոր է տոմս գնել, իսկ տոմսն արժե 3 դոլար։ Իդեպ տոմսի գնի մեջ ներառված է նաև 1 շիշ ջուրը։ Հալո, ողջույն, դե մենք արդեն ծանոթ ենք, հանդիպել ենք, հլո, my name is Vartan, ուրախ եմ։ Նախ շնորհակալ եմ, որ այսօր եւս համաձայնեցիք ինձ հետ հանդիպել։ Կասեք, ինչ տաճարում են գտնվում այստեղ Բանգկոկում։ Տաճարը կոչվում է Վատ Պխո։ Սա շատ հայտնի վայր է Բանգկոկում։ Նշենք, որ շատերն այս տաճարն անվանում են Պարկած Բուդայի տաճար, սակայն իրականում անունը բավականին բարդ է. Վատ Պրաչետուպոն Վիմոլ Մանգլարայմ Ռաջուարա Մահավիրհարմ։ Yeah, it's so very hard. Դժվար է։ Can you say again? What pashi to pon men mer von tam tam tala Օտարապես այքե Այո, անունը բավականին դժվար է, հենց դրա համար էլ այս տաճարը ունի կարճ անուն, որը հեշտ է հիշվում, կոչվում է Վատ Պխո։ Եթե հիմա գնանք այն կողմ, դու կտեսնես Բուդդայի արձանը։ Այդ արձանում նա սպասում է Նիրվանայի հասնելուն։ Արձանի երկարությունը 46 մետր է, բարձրությունը 15 մետր։ Այնպես որ առաջարկում եմ անցնենք այն կողմ եւ կտեսնես Բանգկոկի այցեքարտերից մեկը։ Վստահեցնում եմ, այն շատ տպավորիչ է։ Եկեք ժամանակ չկորցնենք եւ անցնենք այն կողմ։ Դե եթե այս ամենի մասին ինձ պատմելու են Thai Traveler Tours-ի աշխատակիցները, դա նշանակում է ես կծանոթանամ այս տաճարի պատմությանը սկզբից մինչև վերջ։ Իդեպ նշեմ, որ նման Բուդայի արձան կարող եք տեսնել նաև Այուտխայայում, բայց երկու քանդակն էլ բավականին տպավորիչ են, այնպես որ խորհուրդ եմ տալիս երկուսն էլ անպայման տեսնել։ Անցնենք ներս։ Դե ինչ, ես ներսում եմ։ Սա անբացատրելի է։ Տարբեր երկրներում բնակվող բուդդիստները կարծես մրցում են, հաղթում են նա, ում երկրում ամենամեծ Բուդայի արձանն է։ Տեսնում եք ինքները, չափսերը ապշեցնում են։ Հսկա Բուդան պարկած է կողքի, գլուխը հենած աջ ձեռքին։ Իդեպ Բուդայի արձանի երկարությունը 45 մետր է, իսկ բարձրությունը 15։ Կասեք, ոսկի է ամբողջությամբ թե ոչ։ It's a gold or no? Ամբողջությամբ ոսկի չէ, միայն արձանի վրան է ոսկեպատ։ Իդեպ տաճարի պատերին նկարներ են, որտեղ պատկերված է Բուդայի 7 նշանավոր աշակերտների կյանքը։ Իդեպ մարդիկ այստեղ ամենուր աղոթում են։ Ըստիս Թայլանդացիք ամենահավատացյալ բուդդիստներից են։ Նրանք գրեթե ամեն օր այցելում են տաճարնել խոսքը Բուդդային հասցնելու համար։ Դե ի՞նչ, մենք արդեն հաջորդ վայրում ենք եւ ի՞նչ ենք անելու այստեղ։ Ես տեսնում եմ հարկավոր է կոպեկներ գնել եւ հետո Այո, հարկավոր է այս կողմում մանրադրամ գնել։ Այո, գույցուն ունի հետաքրքիր մի ավանդույթ, որին մենք շատ հավատում ենք։ Վճարելով 20 բատ, ահա, խնդրեմ, նման բաժակներ, որտեղ էլ գտնվում են փոքր մետաղադրամները։ Հետաքրքիրն այն է, որ ոչ ոք չգիտի, քանի մետաղադրամ կա այստեղ։ Դրանք լցվում են այս բաժակի մեջ աչքաչափով։ Թայլանդացիք հավատում են, որ դժվար ժամանակներում Աստված երկիր է ուղարկել 108 մարդ, ճշմարտության եւ բարության 108 պաշտպանների։
Բուդա նրանցից 108-րդն էր։ Նրանցից 107-ը աստվածային այդ դժվար առաքելությունը կատարելիս ցավոք մահանում են։ Հենց դրա համար էլ այստեղ կա ուղիղ 108 կացսա, որտեղ էլ պետք է 1-1 գցել կոպեկները։ Եթե պարզվի, որ ձեր բաժակում հենց 108 հատ մետաղադրամ է եւ դուք բոլոր կացաներուն գցեցիք կոպեկ, ապա ձեր երազանքը կիրականանա։ Այնպես որ առաջարկում եմ հենց հիմա գնենք այս կոպեկները եւ անենք այդ ամենը։ Այո, հենց այսպես։ Եթե պարզվի իմ բաժակում ուղիղ 108 մետաղադրամ է, ապա հաջողությունն ու երջանկությունը կուղեկցեն ինձ։ Իսկ եթե քիչ կամ շատ, ապա լավագույն դեպքում ամեն բան կմնա հենց այնպես, ինչպես էլ այս պահին կա։ Մոտ մի քանի հատ մետաղադրամ ավելացավ։ Իդեպ տաճարում ինձ առիթ ընձեռնվեց մասնակիցը լինել աղոթքի ծիսակատարության։ Հավատացնում եմ, տպավորությունները անբացատրելի են։ Կհամաձայնեք, տաճարը շատ հետաքրքիր է։ Թայլանդում լինելու դեպքում չմոռանաք այցելել այս վայրը։ Իսկ հետո տպավորություններով կարող եք արդեն կիսվել մեզ հետ մեր Facebook-ի պաշտոնական էջի շնորհիվ։ Իսկ իմ օրը մոտենում է ավարտին եւ Բանգկոկում անց եմ կացնում վերջին ժամերը։ Չէ՞ որ քիչ հետո կմեկնեմ զբոսաշրջիկների սիրելի Պատայա քաղաք։ Իդեպ դա Թայլանդի ամենաազատ եւ ամենաշատ այցելվող վայրերից մեկն է։ Սելեմ զբոսաշրջիկների սիրելի